Մայիսի 18-ին Թանգարանների միջազգային օրը Գաֆեսյան արվեստի կենտրոնում տեղի ունեցավ ականավոր քանդակագործ Արտաշես Հովսեփյանի հեղինակած Սասունցի Դավիթ որմնախանդակի հանդիսավոր բացումը։ Մինչ քանդակի բացումը հրավիրված հյուրերի համար տեղի ունեցավ Մամուլի ասուլիս Գաֆեսյան արվեստի կենտրոնի ցուցադրությունների գծով տնօրեն Արմեն Եսայանցի, քանդակագործ Սահակ Պողոսյանի, ինչպես նաև արձակագիր Արտաշես Հովսեփյանի մտերիմ ընկեր Վանուշ Շերմազանյանի մասնակցությամբ։ Միջոցառումն իր ներկայությամբ էր պատվել նաև անձամբ Արտաշես Հովսեփյանը։ Մամուլի ասուլիսից հետո կենտրոնի գործադիր տնօրեն Վահագն Մարաբյանը վարպետ Արտաշես Հովսեփյանի հետ միասին կտրեցին խորհրդանշական կարմիր ժապավենը, այդպիսով նշանավորելով Սասունցի Դավիթ որմնախանդակի կենսագրության նոր էջը։